Հայկայիս արչապետի աթորը զբաղեցնողի և հիքերի ու ադրբեջանցիների հետ ունեցած պայմանավորվածությունների համատեքստից, որ Հայաստանում պետք է ճակերներում ասենքա, վնասազերծվեն, մեկուսացվեն բոլոր այլ մարդիկ, ովքեր Ադրբեջանի և Թուրքիայի հակահայկական քաղաքականությունը դիմագրավելու, դրա դեմ հակակայլեր ձեռնարկելու գիտելիքներ ունեն։ Կարծում եք, որ նա անձամբ է հետևում այս գործընթացին և որևէ միջամտություն ունի։ Հայաստանում վերջին 3 տարիների ընթացքում չկա մի քաղաքական հետապնդում, որը անձամբ վարչապետի պաշտոնը զբաղեցնողի հրահանգով և նրա ուղղորդմամբ չի կատարվում, չկա նման բան։ Դա գիտեն բոլորը, դա տեսնում են բոլորը, դա կատարվում է անթակույց, դա կատարվում է առանց որևիցե շղարշի և շղարշ, այսպես ծածկույթների և առանց որևիցե մի քողարկման։ Բավական է հիշել վարչապետի պաշտոնը զբաղեցնողի այն հայտարարությունը, երբ որ ասում է, կա այդպիսի դատավոր, որ իմ ասածը չանի, որ դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները, ես չեմ խոսում, որ բոլոր դատավորներն են այդպիսին, ես չեմ խոսում, որ իրավապահ համակարգում բոլորն են այդպիսին, մի մասը ուղղակի արժանապատվությունը ամենից բարձր գնահատեց, մասնագիտական ինքնասիրությունը բարձր գնահատեց, չտրվեց այդ հրահանգներին, թողեց աշխատանքից դուրս եկավ, մյուս մասը այսպես փորձում է դիմագրավել, մի մասն էլ կա, չասենք մեծ հաճիկով, բայց այնուամենայնիվ գլուխը կախ, կատարում է այդ ապօրինի և խայտառակ հրահանգները։ Միհրան Հակոբյան, արդեն 3-րդ օրն է ազգային ժողովի Սա ոչ միայն ճնշում չի, սա ավելին է քան ճնշումը, որովհետև վարչապետի աթոռը զբաղեցնողի գլխավորությամբ ին քայլը հանցագործների բանդան իրենք չեն պատկերացնում և երբևիցե չեն էլ պատկերացրել, ոչ բարոյականության տեսանկյունից, ոչ գիտելիքի տեսանկյունից, որ մենք ապրում ենք պետության մեջ, որ կա սահմանադրություն, որ իշխանությունները տարանջատված են, և իրենք պատկերացնում են, որ սա ժեխապետություն է, բարի բուն իմաստով, իրենք է ժեխապետելու են։ Այ այդպես, դատավորը ով է, որպիսի ինքնուրույն որոշում կայացնի, որոշումը կայացնում է ժեխապետը, իրենց գլխավորը։ Սա է իրենց տրամաբանությունը, և այդ ամբողջ հարցերը, դրանց տրամաբանությունը, դրանց դիալեկտիկան, ամեն ինչը կապված է հենց այս տրամադրությունների և հենց այս, այսպես ասենք, իրենց համար ճշմարտության հետ, որ Հայաստանում պետք է լինի մի ժեխապետ, բարի ամենաբում իմաստով, որը պետք է հրահանգավորի բոլորին, կլինի դատավոր, կլինի զինվորական, կլինի, չգիտեմ, խանութպան, ով ուզում է լինի, որոշում կայացնում է մի հոգի, չկա որևից է հակակշի, չկա օրենք, չկա օրենսդրություն, չկա սահմանադրություն, սրա համատեքստում է այդ ամեն ինչը կատարվում, և այդ հայտարարությունը, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահն արել է ժամանակին, իրենց բերել է ոչ միայն անակնկալի, այլ իրենց մոտ շոկ է դա, մինչև այսօր չեն կարողանում հասկանալ, ինչպես կարող է դատական իշխանությունը գործել անկախ։ Անկախ ասած, դա չի նշանակում, որ դատավորը ինքը որոշում է, ոնց ուզում անում է, դատավորը սահմանապակված է, սահմանված է և սահմանապակված է օրենքներով, և այդ օրենքների շրջանակելում պետք է որոշում կայացնի, իրենք դա չեն ընկալում, իրենց համար օրենքը, դա ժեխապետի խոսքը, առավոտ արտացավ որոշեց, որ ես ինչ մեկին պետք է կալանավորեն, ուրեմն պետք է կալանավորեն, այսպես են մտածում, և շատ մոտ ապագայում բոլորս կհասկանանք, որ իրենք չարաչար սխալվում են, որովհետև մարդկային քաղաքակրթությունը չի հասել այնտեղ, որպեսզի հանդուրժի նման իրավիճակ, երկար հանդուրժի նման իրավիճակ, ի վերջո 5000-ամյա ժողովուրդ ասել, 5000-ամյա ժողովրդին չես կարող, երկար կներեք իմ արտահայտության համար, դնել էշի տեղ, էշ ժողովուրդը շատ շուտով կապացուցի, թե էշ ժողովուրդ,